ուրեմն սիրելի հայրենակիցներ, ինչ հա կատարվում, Վիեննայի ռեյսը իջելա, ուրեմն Ֆրանկֆուրտ, Վիեննա եւ ոչ մի այլ, ասենք հիպը մեզ պահել են այստեղ թույլ չէ մուտքի մոտ, տեսեք ինչ հա կատարվում պասպորտ կոնտրոլին մոտենալու համար, եւ ինչ են առաջարկում այս բարդակի հեղինակները, ասում են եթե ուզում եք 3 կամ 4 ժամ հեր չկանգնել, 9000 ամեն անձի համար վճարեք եւ անվճար մոտեցեք պասպորտ կոնտրոլ անձներուն։ Հիմա դիմում եմ Զվարթնոց օդանավակայանի սեփականատերերին, ամեն ինչից փող եք գանձում, ամեն ինչից։ Հիմա էլ այս ուրեմն տոտալ բարդակի համար եք, հա, ուզում փող գանձել, նայեք ինչ հա կատարվում ժողովուրդ, նայեք ինչ հա կատարվում, այսինքն իմ այնտեղ էլ պասպորտ կոնտրոլի ոչ բոլոր ուրեմն պատուհանիկներն են աշխատում, եւ ուրեմն արհեստական ուրեմն այսպիսի հերթ են ստեղծում, կատարյալ բարդակ, որ մարդկանցից յուրաքանչյուրից գանձեն 9000-ական դրամ, 9000-ական դրամ մարդկանցից գանձեն անվճար պասպորտ կոնտրոլ մոտենալու եւ մուտք տնիքը խփելու համար։ Սա նաեւ էս միջակա խնդրում է, այսինքն օդանավակայանը, որ միջազգային օդանավակայանը պատրաստ չի այս ծավալի մարդ ընդունելու համար, բայց թալանի համար, գումար գանձելու համար իրանք ամեն ինչի պատրաստ են։ Էս է իրավիճակը, մի հատ նայեք, այսինքն 4-55-ը առավոտյան առնվազն մի նայելով մարդկանց ոսկը, մի 4 ժամ էլ այստեղ պետք է կանգնենք, անձնագրային ստուգման պասպորտ կոնտրոլի մոտենալու համար, այնտեղ էլ էլի մարդկանց ոսկը կանգնեցրել են, փորձա մարդկանց բաց են թողում։ Ուրեմն դիմում եմ Զվարթնոցի այս բարդակի սեփականատերերին, դուք պատասխան եք տալու այս ամեն ինչի համար։